Ձախլիկների միջազգային օրը նշվում է 1992 թվականից օգոստոսի 13-ին և ստեղծվել է նրանց խնդիրներին առավել շատ ուշադրության արժանացնելու համար։ Քանի որ մարդկանց քիչ տոկոսն են կազմում ձախլիկները, նրանց համար տարբեր ոլորտներում դժվարությունները շատ են։ Գտնվելով քաղաքի դպրոցներում, մենք տեղեկացանք ձախլիկների առօրյային և նրանց ուսման առաջադիմությանը։ Այսօր ինչպիսի եղանակ է դրսում։ Դու պատասխանիր, ճիշտ։ Այսօր դրսում ինչպիսի եղանակ է։ Տաք։ Տաք է, արևը ժպտում է մեզ։ Դե գլի, արևը մեզ չի ժպտում։ Ես գիտեմ, որ գեղեցիկ է գրի, միայն տարերը մի քիչ ավելի մոտիկ գրի, Ժասմին ջան։ Ախր ձերքը չի թողնում, որ տարը մոտիկ գրի, ուզի թե չուզի տարը մի քիչ հեռու կստացվի։ Ահա, արևը չի ժպտում գրի։ Ինձ համար ավելի հեշտ է ձախ ձեռքով գրել, քան ստեղ աչ։ Ինչ ես անում ձախ ձեռքով։ Ամեն ինչ էլ կարող եմ անել, նկարում եմ, գրում եմ։ Ես ամեն ինչ անում եմ ձախ ձեռքով գրելս, նկարելս, ուտելս։ Ես համար դժվար է ձախ ձեռքով գրելը։ Ոչ, դժվար չէ։ Ես մանկապարտեզ ունել եմ ձախ ձեռքով ամեն ինչ անում։ Ձեր տան մեջ կա ձախլիկ։ Այո, մայրիկս։ Դպրոցում լավ սովորում ես։ Այո, միշտ 10-ում ստանում։ Թելմանիս դու դպրոցում լավ սովորում ես։ Այո։ Վիճակագրության համաձայն աշխարհի բնակչության մոտ 10%-ը ձախլիկ է։ Գիտնականները մշտապես շարունակում են ուսումնասիրել աշխլիկների և ձախլիկների առավելությունները։ Եթե ուշադիր հետևենք նորածինների վարքին, կնկատենք, որ նրանք սովորաբար իրերը վերցնում են ձախ ձեռքով։ Մայրիկիս է ձրվա, քան որ նա աչլիկ է, իսկ ես ձախլիկ, բայց հետո, որ ես արդեն երկրորդ-երրորդ դասարան եղա, մայրիկս համոզվեց, որ ես ձախով էլ ավելի լավ կգրեմ։ Եվ մայրիկս ինչ չստիպեց, որ աջ ձեռքով գրեմ։ Լավ սովորում ես դպրոցում։ Այո։ Դժվար է քեզ ձախ ձեռքով գրելը։ Ոչ, ձախ ձեռքով, ինձ ձախով ավելի հեշտ է ձեռքով։ Ես ձախով հաց եմ ուտում, նկարում եմ, գրում եմ և այլն։ Իսկ աշխատանք կարող ես անել, խորհուրդ։ Ձախով, այո։ Մենք երկու օրյակ ենք, միայն ես եմ ձախով գրում։ Դու ինչ ես անում ձախով։ Հաց ուտում ես։ Հաց եմ ուտում, նկարում եմ, գրում եմ և այլն։ Իսկ տանը որևէ աշխատանք անում ես ձախ ձեռքով։ Ինչ ես անում։ Ձախլիկներ կան ողջ աշխարհում ու հաճախ տարբեր երկրներում նրանց հետ կապված հանդիպում ենք տարբեր տարօրինակ փաստերի։ Օրինակ, Ճապոնիայում, եթե ամուսինն իր սիրելի կնոջ մոտ հայտնաբերի ձախլիկություն, նրանք կամուսնալուծվեն։ Դժվար աշխատելը, ասենք, աշխատելու մոմենտին եղել է այն ժամանակ, երբ որ ասենք ուզեցել եմ ինչ-որ մի գործ անեմ հիմնականում, դե հիմա ինչև այսօրս էլ ինձ համար իմ հիմնական աշխատող ձեռս ձախ ձեռքս է, բայց դե գիտեք, որ մենք որ դպրոց էինք գնում մեր ժամանակներում, արգելում էին, որ ձախ ձեռով գրես, դրա համար ձախ ձեռից ինձ ուղեցին աջ ձեռին։ Հիմա որ փորձեմ ես ձախ ձեռով գրել, ինձ համար հարմար չի լինի գրելը, բայց մնացած պարագաներում արդեն տանը հիմնականում իմ աշխատող ձեռը դա իմ ձախ ձեռն է եղել։ Իսկ ինչ ասեմ, որ տարբերություն, ոչ մի տարբերություն չկա, ինչ տարբերություն աջ ձեռքով է, թե ձախ ձեռքով է, դրանց մեջ ոչ մի տարբերություն չկա, այդ մարդկանց մեջ ոչ մի տարբերություն չկա, ուղղակի արդեն ասենք թե փոքր ժամանակից երեխան ոնց որ ինքն է ընտրում, թե իրեն որ ձեռն է հարմար, և նա ինչ կան էլ փոխես, միևնույն է, նրա համար արդեն որ ձեռը որ հարմար են, այդ ձեռով էլ կգրի և կաշխատի և ինչ-որ մի գործողություն կանի։ Դե հիմա դուք մտաք դասարանը, տեսակ, որ այդ դասարանում մի քանի երեխա կան, ասենք մեր այդ դասարանում մի քանի երեխա կան, որոնք որ ձախլիկ են, բայց ինչ տարբերություն կա, ոչ մի տարբերություն չկա, երեխաները ոչ էլ ուշադրություն են դարձնում երեխաները, թե երեխան աջով է գրում, թե ձախով է գրում, որովհետև նրանց համար դա սովորական է, նույնիսկ փոքր երեխան կարող է և չտարբերի, թե կողքի երեխան ձախով է գրում, թե աջով է գրում։ Եվ քանի որ հիմա ժամանակակից
մետոդիկայի մեջ ասենք արգելված է, որ երեխային ձեռը ուղես, ասենք ծախից տանես աչք, դա արգելված է երեխային հարմարությունը, ինչպես եւ որ նա երեխան պետք է այդպես օգտագործի, դրա համար ասենք հիմա ոչ մի պրոբլեմ էլ չկա, ոչ էլ այդ թեման ասենք ինչ որ ուշադրության կենտրոնի թեմա է, ոչ երեխաների մեջ արդեն, ոչ էլ ուսուցիչների մեջ։ Ճիշտն ասած մի քիչ ուսուցիչների համար դժվար է, որովհետեւ որ դե հիմնականում դեռ աշխատող մեր տարական ուսուցիչներ, ասենք դե արդեն տարիք ունեն, փորձ ունեն աշխատանքային, նրանց համար մի քիչ նրանք էին խոստովանում, այն մի քանի օր առաջ մենք խոսում էինք ուսուցչանոցում, նրանք էին խոստանում, սկզբից մեզ համար է դժվար, որովհետև մի քիչ տարը, որ սովորեցնում ես առաջի դասարանը, դե դժվար է, չէ՞։ Հետո ասում են, մենք էլ արդեն ընդելացանք, մեզ համար է դա արդեն սովորական դարձավ։ Մարդկության միայն 1% է, որ կարող է գրել երկու ձեռքով, բայց արի ու տես, որ շրջանի թիվ 3 դպրոցի աշակերտուհի Մերի Արզումանյանը պատկանում է այն փոքրամասնությանը, որ կարող են գրել և աջ և ձախ ձեռքերով։ Ինչ ես կարող անել ձախ ձեռքով։ Հաց ուտել, նկարել, գրել, դեպիս մեզ գրում եմ ձախ ձեռքով, իսկ գրատախտակին աջ։ Լավ սովորում ես։ Այո։ Ձեր տան մեջ քեզից բացելի ձախեր կա։ Այո, տատիկս, մայրիկս, հայրիկս, հորաքույրս։ Երբ մարդու մոտ գերակայում է ուղեղի ձախ կիսագունդը, նշանակում է նրա աջ կիսագունդն է պասիվ։ Ուղեղի ձախ կիսագնդի շնորհիվ մենք կարդում ենք, գրում, խոսում և աշխատում։ Մարդկաց մեծամասնությունը աջլիկ է, իսկ ձախիկների մոտ ուղեղի աջ կիսագունդն է գերակայում, ուստի նրանց մոտ ավելի զարգացած է մամլի ձախ հատվածը։ Տղամարդիկ ավելի հաճախ են ձախլիկ լինում, քան կանայք։ Нет, потому что я с детства рисовал с левой рукой из садика. Урешин че самым эль цах церков? Все. Рисую, пишу. Мне не трудно было играть и писать с левой рукой. Или че самым цах церков? Я играл на даул, играл еще с братом или писал. И пил, ел. Ձախլիկների թիվը գնալով աճում է. Բելուցությունների համաձայն նրանց թիվը հասնում է 500 միլիոնի։ Անշուշտ ձախլիկները տաղանդաշատ մարդիկ են, այս մասին են վկայում մի շարք հայտնի անուններ, ինչպիսիք են Լեոնարդո դա Վինչին, Ալեքսանդր Մակեդոնացին, Նապոլեոն Բոնապարտը, Մերլին Մոնրոն, Փոլ Մակարտնին, Հանս Քրիստիան Անդերսենը, Սիլվեստր Ստալոնեն, Ջիմ Քերին և շատ ու շատ հայտնիներ։ Երբ առաջի անգամ եկար դասի ու սկսեցիր գրել ձախ ձեռքով, դժվար էր քեզ համար։ Չէ, հեշտ էր։ Իսկ տունը պահպանել այլ էի էլի ձախ ձեռքով, գրում էիր։ Հա, գրում էի։ Էլ ինչ ես անում ձախ ձեռքով։ Ես ամենից ձախ ձեռքով եմ անում։ Քաղաքում գործող ծիծեռնակ մանկապարտեզում ևս գտնվեցին աշակերտներ և աշխատողներ, ովքեր ամեն ինչ անում են ձախ ձեռքով։ Ամբողջ կյանքում երկու ձեռքով ես գործ եմ երել, երկու ձեռքով, աջով և ձախով։ Իրոք, մենուկ գերելս։ Մեկ գերելու ընթացքում մեկ աջով եմ գերել։ Ինձ համար նշանակություն չի ունեցել։ Վեր ձեռքս առել եմ ավելը, այն ձեռքով ավելին եմ։ Վեր ձեռքս առել եմ ասեղը, այն ձեռքով կարելի եմ։ Կապ չի ունեցել, որ աջ է ձախի։ ԽՍՀՄ-ում գտնում էին, որ ձախլիկ երեխաներին անպայման պետք է սովորեցնել աջ ձեռքով գրելուն։ Միայն 1986 թվականի համապատասխան օրենք ընդունելով դադարեցին ձախլիկներին բռնի կերպով աջ ձեռքին սովորեցնել։